Արթուր Պապյան, մեդիափորձագետ։ Այսօր 15-ից 48 րոպեից աշխարհի խոշորագույն DDoS-ը պաշտպանություն և բովանդակության հասանելիություն ապահովող հարթակը Cloudflare-ը խնդիր է ունեցել, որի հետևանքով հայաստանյան բազմաթիվ լրատվակայքեր, որոնք օգտվում էին Cloudflare-ից, անհասանելի էին դարձել։ Որոշ կայքեր մինչև այժմ լիարժեք չեն վերականգնվել։ Վատն այն է, որ ըստ Cloudflare-ի տարածած հաղորդագրության, իրենք դեռ աշխատում են այս խնդրի ամբողջական ազդեցությունը հասկանալու և մեղմելու ուղղությամբ։ PR-ի լեզվից մարդկային լեզու թարգմանելով՝ ես սրանից եզրակացնում եմ, որ իրենք նույնիսկ մինչև վերջ չեն հասկացել, ինչ պատճառով է խնդիրը եղել, որպեսզի հասկանան, թե դա ինչքան է տարածվել և ում վրա է ազդել։ Միջազգային լրահոսում արդեն հրապարակումներ կան, որոնցից կարելի է եզրակացնել, որ խնդիրը ազդել է անգամ X-ի, ChatGPT-ի և այլ խոշոր հարթակների վրա։ Նման պահերին հասկանում ես, թե ինչ աստիճանի մեծ է մեր և առհասարակ ամբողջ աշխարհի ինտերնետի կախվածությունը մի քանի հիպերկենտրոնացած, գերհսկա ենթակառուցվածք ապահովող ծառայություններից։